Հաղթանակ կուսակցության նախընտրական ծրագրում միայն Երևանին վերաբերող հարցեր չեն։ Հաղթելու դեպքում մանդատն օգտագործելու են պայքարելու պատերազմից հետո հասարակության մեջ արմատավորված պարտվողականության դրամադրությունների դեմ։ Այս մշակույթը, որը որ նոր է ձևավորվել գոնե վերջին 3 տարում, հանկարծ բույն չդնի մեր գիտակցումների մեջ։ Կրկնում եմ, Երևանը Երևանը բնակներինը չէ եւ երևանցիներին չէ եւ ամբողջ այսպես գաղափարական կամ իդեոլոգիական գեներացիան կատարվում է մայրաքաղաքից եւ այս էներգետիկ վիբրացիաները գնում են մայրաքաղաքից թե հայրենիքի այլ բնակավայրեր, թե Արցախ մասնավորապես եւ թե Սփյուռք։ Ուսակցության մարդամոտ քաղաք կարգախոսը վերաբերում է նաև մշակույթին։ Նախկին գրադարանավարը առաջարկում է բարեփոխել ոլորտը հիմնովին։ Գրադարանները պիտի այլևս այսպես ընթերցասրահներ, որպես այդպեսին չընկալվեն, լինեն մշակութային կենտրոններ ամբողջ բովանդակությամբ եւ քաղաքային իշխանության ենթակայության տակ կան կամ համայնքային, հա, այսպես իշխանության ենթակայության տակ կան բազմաթիվ գրադարաններ, որոնց թե նյութատեխնիկական, թե այսպես գրականության միավորի եւ նաեւ մթնոլորտի իմաստով չի բավարարում։ Երևանն ունի տրանսպորտի, կոմունիկացիաների, օդի աղտոտվածության ու տարաբնույթ այլ խնդիրներ, բոլորը հեշտությամբ կլուծվեն, եթե մարդկանց գիտակցությունը փոխվի։ Ինչքան սիրուն, գեղեցիկ, պրոֆեսիոնալ ծրագրեր բերեն, դրվեն քաղաքապետի առաջ վաղը 3 հիմա, չգիտեմ, ամենաբարձր այսպես ամբիոններում դրվեն, խոսվեն, բան միևնույնն է, խնդիրը չի լուծվելու, որովհետև հետադարձ կապի խզում կա, այս հետադարձ կապը պիտի լինի եւ պիտի լինի գաղափարաբանական ու քաղաքակրթական։ Եթե այս հարցը լուծում ենք հարակից բոլոր հարցերը, եթե չենք լուծում պարզապես ոչ մի հարց։ Նաև ունեն այն հարցի պատասխանը, թե ինչու պետք է քաղաքացին իր ձայնը տա հաղթանակ կուսակցությանը։ Մարդիկ են հավաքվել, այնտեղ թիմ է հավաքվել, որոնք ունեն քաղաքային կառավարման փորձ։ Մարդիկ են, որոնք որ եղել են ոլորտում, կան ոլորտում եւ տեսականորեն եւ ամենակարևորը գործնականում են պատկերացնում լուծումները։ Կուսակցության 14-րդ համարը վստահեցնում է, իրենց թիմում բացառապես պրոֆեսիոնալներ են, որ աշխատում են չքաղաքականացնել գործընթացը, մտածում խնդիրներին գրագետ լուծում տալու մասին։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։